Ամենամեծ ճշմարտությունը մենք մոռանում ենք։ Դա Արցախի կորուստը։ Արցախը կորած է։ Սին հույսեր փայփայել, թե Արցախը հետ ենք բերելու, սա մեծ ինքնախապիվություն է։ Սա մեծագույն խապիվությունն է, որ կարող ենք ասել։ Արցախը անդարձ կորած է։ Անդարձ ասելով ես համարում եմ մեզ սերնդի համար։ Կարող են հաջորդ սերունդը, որովհետև Արցախ անդարդ կորած էր նաև 1922 թվին։ 1922 թվին, որ հանձնեց Արցախը Ադրբեջանին, ոչ ոք կենտանի չէր երևի 88-90-94 թվականների։ Նրանք հանձնեցին և իրենց համար անդարդ կորավ։ Հիմա մենք հանձնեցինք և մեզ համար կորած է, այդ ճշմարտությունը ստեղից է սկսում։ Այս ցավալի ճշմարտությունը, ով որ գա իշխանության, այս ցավալի ճշմարտությունը պետք է ասի։ Այլապես, եթե գանք այս ալիքի վրա ասելով, դեք էլ մենք գալիս ենք այս Արցախի հետ ենք բերելու։ Խալատ ենք անել, ոչ մեկը չի կարողանալու Արցախի հետ բի։ Մանավանդ, ես ուրիշ անգամներ եմ ասել, օբյեկտիվորեն դա լիուլի հնարավոր է։ Արցախը հետ բերել չէ, Նախիջևանը հետ բերելել է հնարավոր։ Կարսն ու Արդահանը հետ բերելել է հնարավոր։ Օբյեկտիվորեն։ Բայց դու հաշվի առնես, թե սուբյեկտիվորեն ինչ վիճակում ես։ Բայց սուբյեկտիվորեն, իսկ դու այսօր հարց ունես Երևանդ պահելու։ Որևիցե մի քայլ անելուց պետք է նա օբյեկտիվ և սուբյեկտիվ նախադրյալները մի հատ քննես, բռնես, քցես, բռնես, մտնես, ելնես։ Զգացական բանը, իսկ հայի համար զգացականից դուրս գալը, դա թիվ մեկ պրոբլեմն է, չի կարողանում։ Դες նույնիսկ պարոն Հակոբյանի մոտ շատ տեսա այդ զգացականը, Սարդարապատ։ Սարդարապատը խայդարագություն է։ Ինչի՞ մարա խայդարագություն, որտեղ միակ հաջողված դեպքն է հազարամյա պատմության մեջ։ Ոնց կարա հայ ժողովուրդը մի հաջողված դեպք ունենա հազարամյա պատմության մեջ։ Սա խայդարագություն է։ Բայց մենք այնքան զգացական ժողովուրդ ենք, որ այդ խայդարագությունը դարձրել ենք բան։ Մեկ այլ խայդարագություն։ 300,000 զոհ ենք տվել մեծ հայրենականին։ Նույնքան զոհ տվել ենք առաջին համաշխարհային պատերազմում։ Հասկանում եք, 300,000 զոհ։ 300,000 18-20-25-30 տարեկան այն ժամանակ ժայռն էր։ Այդ 300,000 զոհը ո՞նց է մարսել այս ազգը, որ հիմա 5,000-ը չի կարողանում մարսել։ Ո՞նց է 14-18 թվի 300,000-ը մարսել, որ հիմա այս 5,000-ը չի կարողանում մարսել։ Կոգորտին է կանգնել։ Եվ հիմա երբ որ ասում եք պատերազմ կլինի, բոլորը սարսափում են պատերազմ, պատերազմի չեն սարսափում, պատերազմը արդեն է, այս մեջն եք պատերազմի, բայց սա անզոհ պատերազմ է։ Մենք տարածք ենք տալիս, զոհ չենք տալիս, տարածք ենք տալիս, զոհ չենք տալիս, տարածք ենք տալիս, զոհ չենք տալիս, սրան համաձայն ենք, բայց պետք է լիներ հագարակը, պետք է զոհ տայինք, 1, 10, 100, 1000, 100,000, 100,000, բայց տարածք չպետք է տայինք։ Ուրեմն մեր մտածողության մեջ պատերազմը զոհ տալն է։ Սա մեծագույն թյուրըմբռնումն է պատերազմի մասին։ Մարդիկ չեն պատերազմում մարդ սպանելու համար։ Ոչ մեկը չի պատերազմել այս ամբողջ համաշխարհային պատմության մեջ, ոչ մեկը չի պատերազմել մարդ սպանելու համար։ Պատերազմել են տարածք գրավելու, տարածք սեպականացնելու, տարածք պահելու համար։ Անկախ զոհերից։ Հայի մոտ այս մտածողությունը չի, հայի մոտ լրիվ տարբեր է։ 30,000 փրկեցի, հերոս եմ։ Չէլ փրկել, հարցը դա չի։ Որևէ 30,000-ը ինչ չէր կարա 500 հոգի շրջապատեր։ Պատմությունը, համաշխարհային ռազմագիտությունը չունի դենց օրինակ, որ 500 հոգին շրջապատի 30,000 հոգու։ Եվ 30,000 հոգին ստիպված լինի կամ հանձնվել, կամ
սպասայիսը բեքստվեմ, ասմա չէ, Մաուգլին։ Հայի մոտ ամեն ինչ սխալ է, ամեն ինչ սխալ է, հաղթանակը սխալ է, հաղթանակի հասկացողությունը սխալ է, պարտության հասկացողությունը սխալ է, պետության հասկացողությունը սխալ է, եկեղեցու հասկացողությունը սխալ է, չի հասկանում եկեղեցին, չի ճանաչում իր եկեղեցուն, չի սիրում իր եկեղեցին, իր սեպագանը չի սիրում։ Ուրեմն օբյեկտիվ իրականությունը սոսկալի վատ է, հայեր։ Ես որ խոսում եմ պեսիմիստ, պեսիմիստ եմ, ինչ ասում եմ, ես անուղելի վադատես եմ, անուղելի վադատես եմ, որովհետև 40 տարի աշխատում եմ ես ազգի մեջ, 0.4% հաջողություն չեմ գրանցել։ Ես ասեց Սետրագը, ասեց Սրպազանին հարգում են, Սրպազանին հարգում են, բայց ովքեր, ով է լսում։ Ես են բանի ծեր կեսրարի նման եմ, հա, տան մեջ, որ փնփնտում է, փնփնտում է, ճիշտ բաները ասում, ես լույսը վառած թողիկ, այնտեղ կատը թափավ, այնտեղ ճաշը սարացրիկ, այնտեղ յուղը փճացավ, հասկանում ես, բայց հարցները խնդում են, քթի տակ, ասում են, դե բիզա, հա, խոսում է, հարգում են, բայց, պապա ասում են, ոդները լվանում են, հիմա այդ է ինձ վերապահված հարգը կսրանի նման, ի՞նչ է լսում։ Եթե ինձ լսող լիներ, հեղափոխությունը վաղուց պետք լիներ։ Իշխանություն փոխելու, ընդամենը ես 3 ճանապարհ գիտեմ, դուք եթե 4-րդը գիտեք, ասեք, այսօր ընդրություն, իբր թե կամ իբր թե ընդրություն, կամ ընդրություն, 2-րդը հեղաշրջում, 3-րդը ժողովրդական ապստամբություն, ուրիշ կա, կա ուրիշ, չկա, 3-ն էլ անհնարին է, 3-ն էլ անհնարին է, սուբյեկտիվոր են, օբյեկտիվոր են հնարավոր է, մի հատ վերանանք սենց բանի մեր իրականությունից, հնարավոր է, բանը, որը սկսել էր Չալաբյանը հայաքվեն, մայաքվեն, եկել էր ստեղ ինձ էլ էր բան անում, ես է գնացի, ես ասի, ես չեմ ավադում, այո, Սրպազան, լավատեսություն, չէ, ես չեմ ավադում, ասեց, ինչու չեք ավադում, նաև վեապարի մոտ է եղետ բանը, վեապարի մոտ եմ ասի, ասել եմ, որդև քո պատկերացումներ հայ ժողովրդին էր կմասին, գերա գնահատված են, դու չես ճանաչում հայ ժողովրդին, հայ ժողովրդ ասպա, չես ճանաչում, դու շատ իդիալական պատկերացում ունես հայ ժողովրդի մասին, եվ ընդհանրապես հայ ժողովրդի ինքի իր մասին շատ սխալ պատկերացումներ ունի, ինքը կարծում է ինքը ամենաիդիալական ժողովուրդն է, բայց ինքը ամենախայտառակ ժողովուրդն է, ամենահիվանդ, ամենաբուժման կարիք ունեցող, բայց իրեն ամենաառողջ համարող, ախտորոշումը ստեղ է, մինչև հայը չհասկանա, որ ինքը հիվանդ է, ոչ մի ձև չի բուժվի, հիմա 4 հոգի կհավաքվեք, կորոշեք, որ հիվանդ ենք, այդ 4-ը կդառնա 40, 40-ը կդառնա 400, 400-ը կդառնա 4000, այս ձևով է միայն բուժումը, այդ ճշմարտությունը, որ ասում է, ճշմարտությունը ճանաչեք, ասում Ավետարանը, ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի, ոչ մի բան ազատ չի դարձնում մարդուն, բացի ճշմարտության ճանաչումից, մենք ստրկության մեջ ենք մեր կարծրատիպերի, ոչ թե այն իմաստով, որ այս իշխանությունն է օգտագործում կամ արևմտյան հասարակությունն է օգտագործում կարծրատիպերի, այլ մեր սեփական կարծրատիպերի, որը նաև մեր արվեստի, մշակույթի, գրականության մեջը, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, ուղղակի մեր բախտն էր ուրիշ, թող մեր բախտը ուրիշ էր, այո, մեր բախտը ուրիշ էր, մենք պետք է լինեինք այս տարածքի ամենահզոր երկիրը, տվել էր Աստված այդ աշխարհագրությունը, տվել էր 300,000 ամրոց, 300,000 քառակուսի բնական ամրոց, տվել էր, բնի բնիկ ազգ, որ ստեղ 4,500 տարի ապրում է, կունենա 30,000 քառակուսի կիլոմետր, և դա էլ հարց ունենամ, թե չունենամ, այս հիվանդությունը երբ պետք է մենք ախտորոշենք, որ ամբողջ 4,500 տարվա մեջ, մենք ընդամենը մի հատ Տիգրան մեծ, 2,000 տարի անցել է Տիգրան մեծից, այ տղա, ուշքի արի, 4,500 տարվա մեջ մի հատ հայկիներ ունենք, հասկանում ես, մի հատ ավարայր
որը մեծ հարցական է, իրականության մեջ մեծ հարցական է, թե հաղթանակ է, թե հաղթանակ չի, եւ Սարդարապատ։ Մեծ հայրենականներ մեզ բան ենք անում, սեպագանացնում ենք, Ռայխստագի կողքը քաղճարի ենք բայց, դու եղել ես Ռայխստագի կողքը հսկայական սովետական բանակի իբրև փոքրիկ, գուցե եւ կարևոր վինցիկ, դու չես հաղթել Գերմանիայի, թե մենք հաղթել ենք, դու չես հաղթել Գերմանիայի, դու մասնակցել ես այդ հաղթանակին, լավ ես մասնակցել, մարշալներ ես տվել, գեներալներ ես տվել, մի գերագնահատի քեզ, մի գերագնահատի քեզ, քո գերագնահատելու արդյունքն է այն, որ Նիկոլն այսօր ղեկավարը, եւ Նիկոլը մի ճիշտ բան արեց, կամ լավ չէ, լավ բան չարել, լավ չէ էլի, ճիշտ, ցույց տվեց մեր էությունը, բայց մենք չենք ուզում համաձայնվել, որ դա մեր էությունն է, ասում ենք չէ, դավադրություն է, թուրքական գործը, թուրքական գործակալեր, եթե գիտեիք ազգային անվտանգություն չունենայիր, ու երբ որ դու մի ազգ ես, որ 100 դոլարով կարա քո սպան ծախվի, իշքան ուզում ես ասա, բանակս ես, բանակն ես, բանակը, լավ խորհրդներ ունեցել ենք, լավ գեներալներ ունեցել ենք, լավ սպա ունեցել ենք, բայց բանակը պարտված, ճախճախված բանակ է այսօր, չենք ուզում ընդունել, ինչ չենք ուզում ընդունել, որ մեր բանակը այսօր պարտված, ճախճախված, հուսալկված, բարոյալկված, ենա խոսում է մարդը, ասում է, չէ, Նիկոլ, ասում է, 50% է, 50%-ը փախնում է բանակից, ազատվում է, զանազան պատճառներով, այստեղ Նիկոլն է մեղավոր, Նիկոլն է դասավորում 50%-ի բանակից փախնելը, իմ մտերիմները առանց ամաչելու, գիտեն իմ կեցվածքն էլ բաններ, իմ մտերիմներ առանց ամաչելու, իմ դեմ նստում են, ասում են, որ իմ տղեն բանակ պիտի չգնա սրբազան, ամոթանք եմ տալիս, ես եմ անում, են եմ անում, եւ այլն, չպիտի գնա սրբազան, ո՞ւմ է պետք սրբազանի թարգանքը, եթե իր մտերիմին չի կարողանում բացատրի, գիտես ինչ, պետք բանակ գնակ, հիվան խտիր պետք գնան, բոլորը պետք գնան, կանայք է պետք գնան, դա անխուսափելի է, հայկական իրականության համար դա անխուսափելի է, այս գեոպոլիտիկ, այս ռեալ պոլիտիկ, գեոպոլիտիկ այս բանում տարածքում, եթե մենք ուզում ենք հայկական պետականություն ունենալ, եւ ոչ թե այս խղճուկ չնչին ողորմելի սահմանների մեջ, ուրիշ ձև չկա, քան լինել գեր ռազմականացած պետություն, սա տերդերը պետք ասի, հա, ես պետք ասեմ սա, ուրիշ ճանապար չկա, մնացած բոլոր ճանապարները բերելու են հայկական ինքնության, հայկական պետականության վերացման, անունը դարձյալ ասում եմ, կպահպանվի Հայաստանի Հանրապետություն, կդառնա մի 100 տարի հետո կասեն Էրմենիստան թուրք ռեսպուբլիկասը, այսինքն Հայաստանի թուրքական հանրապետություն, կդառնա տարածքային անվանում Հայաստանը, եղել է, չէ, Հայաստանը եղել է արաբական խալիֆատի մեջ, ինքը անկախ պետություն չէր, ինքը տարածքային միավոր էր, Հայաստան, նույնը պարսկական կայսրության մեջ, տարածքային միավոր էր Հայաստան, եւ Հայաստանը կար, երբ որ Հայաստանի պետությունը չկար, Հայաստան աշխարհագրական միշտ եղել է, հռոմեական կայսրության մեջ, գնում են հռոմ ցույց են տալիս, տես Հայաստան, ընդ որում բանի մեջ է, էլի, հռոմեական կայսրության մեջ, միայն Սուլտան Համիդն է, որ արգել է, չի ասել, Հայաստանը չօգտագործի, մինչև Սուլտան Համիդ, Հայաստան ազատորեն օգտագործում էին հայերը, ինչպես աշխարհագրական տեղանուն, ունես որ Հայաստան անունով չի նշանակում, որ Հայաստան կա, մենք ես զգացական բաներով ենք ապրում, զգացական բաներով, ռեալ պոլիտիկ, հայը ու ռեալ պոլիտիկն ու,
Այսօր այդ մինիմալիզմը որով բանա, սա ես միշտ ասել եմ, որ այս մինիմալիստական այդ բանը ուզեն չուզեն կլինի, ազգի մեջ պետք է լինի։ Արարատը տանք հանգիստաբրենք, Ղարաբաղը տանք հանգիստաբրենք, թուրքերին թողնենք, այս պետք է լինի, բայց սա պետք է լինի չնչին փոքրամասնություն։ Իսկ այսօր չնչին փոքրամասնությունը մենք ենք։ Եվ չնչին փոքրամասնության իշխանության գալ միմիայն հնարավորը անհնարին ճանապարհով։ Հնար չկա։ Եթե դուք տեսնում եք այդ հնարը, ցույց տվեք։ Հեղափոխություն չի կարա անի փոքրամասնությունը, հեղաշրջում չի կարա անի, եթե հեղաշրջում անել ունակ լիներ այդ ազգային անվտանգության և բանակում կլիներ, ընդրությունով անհնարին է, ընդրությունով բացարձակ ամենաանհնարին ընդրությունով։ Բա բանակը եթե բանակ լիներ, ինքը կնայեր, կկանգներ ու կասեր, թե ոնց է Արցախը հայաթափվում, կամ կասի ես թույլ եմ, ինչ ամեմ, բանանեմ, ես էլ կորցնեմ, էսի հայի պեսի բանակի պահված կա, ես դեռ չեմ հասկացել բանակը։ Ես եմ սխալ հասկացել երևի։ Եվ ես կանից հետո բան անել, թե հիմա ես հունվարի 28-ին ոչ բանակի տոն եմ նշում, ոչ էլ բան, թող իզներ են զով բանը։ Ես պարտված բանակի տոնը չի պիտի նշեմ։ Երբ որ իմ բանակը կվերագտնի իր փառքը, այն ժամանակ կնշեմ։ Ես ջարդված, կոտրված, Արցախի ցեղասպանությանը բանով, բինոկլով նայած բանակին, ինչ պիտի նշեմ։ Արցախը հավետ կորցրած։ Հիմա Բակրատ Սրբազանը կա, ինքը լավատես է, ես միշտ ասում եմ, ինքը լավա, ով ուզում է լավատեսություն, գնացեք, համեցեք։ Սիմյոն Երևանցու ժամանակ, ուրեմն Սիմյոն Երևանցին լավ քարոզ էր խոսում, բայց քյոսա էր։ Մարդիկ ասում էին, այս քյոսենով է, մեջ տեսք չունի էլի։ Եվ կար մի հատ Մովսես անունով հոգևորականով փառահեղ տեսք ուներ, գեղեցիկ տղամարդ, շքեղ մորուք, բան եւ այլն, այս էին ասում բան։ Այն ժամանակ էլ այդ խոսքը կար, ասում էր, թե մորուք կուզես Մովսես, թե քարոզ կուզես քյոսես։ Պատմությունից օրինակներ եմ բերում, սովորեք։ Հիմա ես իմ բանն է, ասես, դե լավատես եք ուզում, տավուշ, ճանապարհը բաց։ Ես վադատես եմ, բայց վադատես ասելով ես չեմ ասում, թե բուժում չկա։ Ես չեմ ասում փրկություն կա, բայց եթե հասկանանք, որ հիվանդ ենք, եթե ինձ բժիշկս քննի, ասի, որ գիտես ինչ, քաղցկեղի 4-րդ ստադիայում ես, այսօր եկուց ես, ես պետք է ասեմ, ինչ ես խոսում։ Ընդունեմ չէ, որ հիվանդ եմ, որ բուժվեմ, շանս ունենամ բուժվելու։ Իսկ ես այս բաները, որ խոսում եմ, ասեմ, բացեք նայեք, ինչ հայուհակներ եմ ստանում։ Ես ամաչում եմ, այդ հայուհողների տեղն եմ ամաչում։ Այդ տղա ջան, աղջիկ ջան, աղջիկներ կան հայուհող, ասեմ, ես ձեզ ինչ եմ արել, ինչ եմ արել ձեզ։ Կան որևից է մի տերդեր, ինչ արել ձեզ, խիղճ մարդը հակել այս սկեմը, այս անհաջող, անհարմար, նվիրվել է ձեզ ծառայության, ինչ արել ձեզ, որ այդ հայունյակների եք արժանացնում, ընդամենը ասել է, որ հիվանդ եք, բուժվեք։ Ուրեմն իմ ես վերջին 6 տարվա, միայն 6 տարվա, այն ժամանակ 6 տարվա գործունեությունը, ինչ պարզ չի, որ ես ինչ եմ ասում, քանի անգամ ասի բացեի բաց ռազմական հեղաշրջումը, պիտ պատերազմի օրերին ասի, և նախագահներին ասեցի, Քոչարյանին և Սերժին, ասի լավ դուք, պարոն նախագահ Քոչարյանին, 10 տարի նախագահ եք եղել, դրանից առաջ մի տարի, երկու տարի էլ վարչապետ, չէ, այդքան տարի էլ Ղարաբաղի նախագահ, դուք ձեր կողմնակից, գաղափարակից ոչ մի գեներալ չունեք,
ոչ բանակում, ոչ ոստիկանություն, ոչ ազգային անվտանգություն, որ գանձեր կողքը կանեն եւ հեղաշրջում իրականացնեն։ Եթե իրենցով է, Սերժ, դու ավելի 10 տարի նախագահ, վարչապետ, պաշտպանության նախարար, ներքին գործերի նախարար, ազգային անվտանգության նախարար, ազգային անվտանգության քարտուղար, պաշտոն կա որ չես տարել։ Հա, շախմատի ֆեդերացիայի նախագահ, դու ոչ մի գեներալ քեզ նվիրված չունես, ոչ ոստիկանությունում, ոչ ազգային անվտանգությունում, ոչ բանակում, որերը լես փողոց պատիվ ունեմ, մատիվ ունեմ։ Դա ռեալ պոլիտիկի ինչի մասն էր խոսում, բայց ռեալ պոլիտիկն է, չէ՞ որ ընդրությունով չի հնարավոր չի սա փոխել։ Ո՞ր է գնացել ընդրության, ո՞ր է մտել ընդրության։ Նշանակում է ձեր նպատակը, փոխելը չի։ Դա ձեզանից լավով պետք է իմանա, որ ռիսի ընդրությամբ չի փոխվի։ Ինչով ենք զբաղված եղել մենք 30 տարի։ Մենք 30 տարի pedagogianություն չենք ստեղծել, մենք pedagogianության իմիտացիա ենք արել, դրա համար չարաչար հադուցում ենք։ Մենք 30 տարի հեգնել ենք Ալիևներին, իսկ Ալիևները ստեղծել են pedagogian։ Հիմա էլ էս ավանակը, ասում, այո, մեր բրենդը դեմոկրատիան է։ Ո՞ւմ է պետք արա քո դեմոկրատիան։ Երբ որ երկիրն ես վարի տալիս, դեմոկրատիան ավելի մեծ արժեքի, քան հայրենիքը, քան հայրենիքի սահմանների մեծությունը, կարելի է հանուն դեմոկրատիայի զիջել տարածք, դե թող զիջեր են, Ալիևը ինչի՞ չզիջեց։ Են քիլդի միլդի մուլտիկ ունեի, չէ՞, 30 տարի այդ քիլդիմով ապրանք, եւ իրոք էլ հավատում էի, գիտես, որ այդ քիլդիմն է, որ հայ զինվորն էս բանով, հա, իսկ ինչ պարզվեց իրականում։ Եվ մի այսօր էլ մի թերագնահատեք, սխալա որ թերագնահատեք թուրքին, մի թերագնահատեք թուրքին, ձեզ մի գերագնահատեք, թուրքին մի թերագնահատեք, եթե թուրքը վատն է, ինչու է նստած ձեր երկրում, այս հարցը տալիս եք ձեզ։ Ինչու է սարի վրա հենց Անիի հենց դիմաց գրած, սարի վրա օնջե վաթան։ Ինչ է նշանակում օնջե վաթան։ Թուրքերեն էլ սովորեք, պետք է գա։ Ամենից առաջ հայրենիք, նախ եւ առաջ հայրենիք, այսինքն հայրենիքից կարևոր բան չկա, իսկ որն է ինքը հայրենիք համարում, որտեղ որ իրա զինվորը կանգնած է, եւ ինչը որ խլելա քեզանից, եւ լավ է արել խլելա, ողորմելի չլնեիր, չխլեր։ Ես հրյան 1900 տարվի իր ողորմելիությունը թոթափում է։ Ասում 1900 տարի ընդունում է իր ողորմելիությունը, որ 1900 տարի ողորմելի է եղել։ Չի ասում 1900 տարի ես հերոս, սենց, սնենց, դες բան չեք լսի։ Ասում է որ 1900 տարի ես ավանակ եմ եղել, հիմա չպետք է լինեմ։ Եվ չի լինում, կոտորում է գազային։ Գազան գլնի չլնի, անկախության գազնի չի հասնի, դա հեշտ կարևոր չի։ Այն միտքից հողի վրա, որ գազան պետք է անկախանա, խերն է մանից այդ անկախության։ Աշխարհի ամենախիտ բնակեցված շրջանն է գազան։ Իրար վրա են ապրում։ Անկախություն անկախության վրա հաշիվ կա, չէ՞, ամենան, հիմա նույն 30,000-ն է, 30,000 անկախություն եք կերդել, ոչ մի բան չեք կերդել, այդ անկախությունը երկնքից ընկել է 18 թվին, մի հատ էլ ընկավ 91 թվին, պետք էր վերցնել, ասել ես ինչ լավ բաներ, ու զորանալ, չէ, վերցնինք ու կերանք, որտև մեզ ինչ է պետք, քեշ փող։ Եվ այս հիվանդությունը, որ ասում է Սրբազանը, պարզվում է Սրբազանը բանագինակ կբնում, ազգինակ կբնում, սրանակ կբնում, թուրքին էլ գովում է։ Ի վերա այս ամենայն հերիք չի, հայրին այ պանում է, մի հատ էլ թուրքին գովում է։ Ես ոչ թուրքին եմ գովում, ոչ հային եմ այ պանում, ես ասում եմ, այս մարդը հիվանդ է, այս մարդը առողջ է,
Հիմա եթե դու բժիշկ ես, օբյեկտիվ բժիշկ ես, հայ հիվանդ մտնում է նրա համար, որ հայ է, դու ասես առողջ ես, թուրքը որ մտավ նրա համար, որ թուրք է, դու ասես հիվանդ է։ Չի կարելի, չէ՞, այս զգացմունքային, զգացական, որ ավելի կանանց մոտ լիներ, 20,000 կանանց կասեին, հա լավ, կանայք դենց են, տղամարդիկ դենց կլինեն։ Հիմա վերջացնեմ ասածս, որպեսի շատ երկար չլինի, դիագնոզի վերջնական բանը, հա, զեզրակացությունները, սասունցի Դավիթները պետք է շատանան, ծռան վերգոները պետք է պահգասեն։ Որդ, որ զգում եք, որ դուք սասունցի Դավիթ եք, պետք է բազմանաք, շատանաք։ Սասունցի Դավիթների տոգոսը գոնե պետք է հասնի 2%-ի, մի տոգոսը չի գերազանցում այս ազգի մեջ։